հարգելի ընտանցի եթե դուք իրապես մտահոգ եք նեռնային Ղարաբաղի ճակատագրով դուք պետք է ընդհանրը մեկ բան անեիք հզորացնեի հայաստանի հանրապետությունը ձեր քաղաքարման տարիներին իրական անկախության ինքնիշխանության ժողովրդավարության ամուր հիմքեր դնեիք դուք պետք է հզոր զարգացած տնտեսություն ստեղծել։ Եվ մեր բյուջեն պետք է մի քանի անգամ գերազանցեր Ադրբեջանի պետական բյուջեից։ Ինչպես թե մեր ռազմավարական նշ, կարևորագույն նշանակություն ունեցող բոլոր օբյեկտները, ինչպես նաև հանքերը, յենթակառուցվածքները հանձնել Ռուսաստանի Դաշնությանը։ Դուք պետք է հազոր բանկ ստեղծեիք եւ մեր բանկի բյուջեն պետք է մի քանի անգամ կան մեծ լիներ ադրբեջանի ռազմական բյուջեից այլ ոչ թե կոնսերվայի բանկաները շարեք սահմանին ու 670, չգիտեմ, 80-ական թվականների զենքեր բերեիք մեր երկիր դուք պետք է դեմոկրատիան բարձր մակարդակի հասցնեիք երկրում այնպիսի մտողություն ստեղծեիք Որպեսի մեր քաղաքացիները մոտ 1 միլիոն չհեռանային երկրից։ Եվ այսօր ադրբեջանի բնակչությունը մեր բնակչության թվանականից մի քանի անգամ մեծ է։ Եվ այս ամենը դուք պետք է անեիք նաև Լեռնային Ղարաբաղում։ Դուք պետք է ծաղկեցնեիք, շենացնեիք, զարգացնեիք մեր գյուղերն ու քաղաքները։ Եվ մեր Լեռնային Ղարաբաղի Բանակցությունը պետք է 200.000-ից ավելին լիներ։ Եթե հзոր Հայաստանի հանրապետություն ունենայինք, ոչ ոք, առավել եւս Ադրբեջանը մեզ այդ չէր խոսի ուժի, սпарնալիքի, շանտաժի, ֆելադրանքի, պարտադրանքի, պատերազմի լեզվով։ Այլ Լեռնային Ղարաբաղի բանակցությունները կընթանային նիմիայն Բնակցությունների սեղանի շուրջ Եթե դուք իրապես մտահոգ եք Լեռնային Ղարաբաղի բնակչության եւ ընդհանրապես հարցով դուք ընդամենը պետքա նորից եմ կրկնում՝ մի բանանեիք հզորացնեիք Հայաստանի հանրապետությանը։ Հայաստանի հանրապետությունը Արցախի համար կդառնար ամուր քիկոնք։ Դուք ճունեթ մտահոգություն։ Լեռնային Ղարաբաղի բնակչության եւ ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի mass-ին ձեր մտահոգությունը մեկն է՝ իշխանություն եւ փող։